Բարի կեսօր, ժամը 15-ն է, դուք դիտում եք ՄԱՄԲ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անրալա Սարոյանը։ Ուկրաինան կրկին ռմբակոծվում է, այսօր պատերազմի 12-րդ օրն է, զոհվել են հարյուրավոր խաղաղ բնակիչներ։ Ռուսաստանի բռնազավթիչ ուժերը ՍՄՇ տիպի հերթիրային նռնական հետերով հարձակվել են Ուկրաինայի Նիկոլաև քաղաքի վրա, ռմբակոծվել է քաղաքի բնակելի թաղամասը։ Տեղեկությունն այս մասին հաղորդում են ուկրաինական լրատվամիջոցները։ Բռնազավթիչ ուժերը փորձում են գրավել Նիկոլաևը։ Ուժեղպայթյուն է տեղի ունեցել նաև Լուգանսկ քաղաքում։ Տեղական լրատվամիջոցները հայտնում են, որ պայթել է նավթային պահեստ, որը մի քանի տարի է չի աշխատում։ Ուկրաինայի զինված ուժերը Լուգանսկի շրջանում ռմբակոծել են բռնազավթիչ ուժերի շարասյունը։ Ռազմական գործողության արդյունքում ռուսական զորամասը կրել է ինչպես կենթանի ուժի, այնպես էլ ռազմական տեխնիկայի կորուստներ։ Մարիուպոլում ուկրաինացի զինվորականները վնասազերծել են ռուսականի 7 տանկ և մոտ 50 զինվոր։ Խարկովի մոտ ոչնչացվել է նաև ռուսական բռնազավթիչ ուժերի ռազմական շարասյունը։ Հաղորդվում է, որ ուկրաինացի զինվորները Խարկովի մոտ խոցել են նաև ռուսական ռազմական ինքնաթիռ։ Ըստ ուկրաինական լրատվամիջոցների, բռնազավթիչ ուժերի կողմից Վիննիցայի 7-նավակայանի հրթիռակոծության հետևանքով վիրավորվել է առնվազն 10 մարդ, այդ թվում խաղաղ բնակիչներ։ Բռնազավթիչները հայտարարում են դաժանության մասին, քանի որ արձագանք չկա, լռություն է, կարծես անհետացել են արևմտյան առաջնորդները։ Սա Վոլոդիմիր Զելենսկու հայտարարությունն է։ Ուկրաինայի նախագահի խոսքով համաշխարհային ոչ մի առաջնորդ և ոչ մի արևմտյան քաղաքական գործիչ չի արձագանքել Ուկրաինայի ռազմաարդյունաբերական համալիրի ձեռնարկությունները ռմբակոծելու պլանավորման մասին ռուսական սպառնալիքին։ Գերմանիան աջակցում է Ուկրաինայի երկինքը չփակելու ՆԱՏՕ-ի որոշմանը։ Այս մասին հայտարարել է Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերկոպը։ Նա նշել է, որ անթույլատրելի է, որ Ուկրաինայում ներկայիս պատերազմը վերածվի երրորդ համաշխարհային պատերազմի։ Եթե այդքան հեշտ լիներ, ապա մենք լուծումը կգտնեինք ավելի շուտ և ոչ թե այսօր։ Եթե մենք կարողանայինք կանգնեցնել այս պատերազմը, դադարեցնել մայրերի, հայրերի, երեխաների տառապանքը, մենք դա կանեինք անմիջապես, բայց մենք պարտավոր ենք ապահովել, որ այս պատերազմը չվերաճի երրորդ համաշխարհային պատերազմի, ասել է Բերբոկը։ Ըստ վերջինիս, Պուտինը խախտում է բոլոր միջազգային կանոնները, միջտեր արևմուտքն օգտագործել է տնտեսական և ֆինանսական միջոցներն ու լծակները առավելագույնի հասնելու Ռուսաստանի նախագահի վրա ազդեցությունը։ Ամերիկացի սենատոր Մարկո Ռուբիոյի փոխանցումը Ուկրաինայում ոչ թռիչքային գոտու ստեղծումը նշանակում է երրորդ համաշխարհային պատերազմ։ Մարդիկ պետք է հասկանան, թե ինչ է նշանակում ոչ թռչքային գոտի։ Սա ինչ-որ կանոն չէ, որին պետք է հետևեն բոլորը։ Սա ռուսական ինքնաթիռը խոցելու ցանկություն է, ասել է սենատի հետախուզության հանձնաժողովի անդամը։ Ռուբոյի խոսքով իմաստ չունի շարունակել նավթի ներկրումը Ռուսաստանից, որն օգտագործվում է Ուկրաինայում պատերազմի ֆինանսավորման համար։ ՆԱՏՕ-ի անդամ Լեհաստանն ունի այսպես կոչված կանաչ լույս Ուկրաինային ռազմական ինքնաթիռներ հանձնելու համար։ Այս մասին CBA-ին տված հարցազրույցում ասել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Բլինքենի խոսքով այժմ բանակցություններ են ընդնանում Լեհական կողմի հետ, թե ինչպես պետք է բավարարել իրենց կարիքները, եթե նրանք իրենց ինքնաթիռներն ուղարկեն Ուկրաինա։ Իրականում մենք այժմ խոսում ենք մեր ընկերների հետ այն մասին, թե ինչ կարող ենք անել նրանց ինքնաթիռներ կարիքները բավարարելու համար, եթե նրանք իրականում որոշեն այդ գործանիշները կարարել ուկրաինացիներին, ինչ կարող ենք անել, ինչպես կարող ենք օգնել և համոզել Լեհաստանին, որ նրանք ինչ-որ բան կստանան Ուկրաինա ինքնաթիռներ ուղարկելու դիմաց, ասել է Բլինքենը։ Ռուսաստանն ավելի քան 600 հրթիռ է արձակել Ուկրաինայի ուղությամբ և Ուկրաինայի տարածքը մտցել սահմանների երկայնքով կենտրոնացած զորքերի 95%-ը։ Այս մասին հեռախոսազրույցում հայտարարել է Պետագոնի բարձրաստիճան պաշտոնյան, ում անունը չի հստակեցվում։ Մինչ այդ Ռուսաստանում և Բելարուսում Ուկրաինայի սահմանի երկայնքով տեղակայված մոտ 170 000 զինվորականների մոտ 90%-ն արդեն այժմ գտնվում է Ուկրաինայում, հայտարարել է ամերիկացի բարձրաստիճան զինվորականը։ Պետագոնի տվյալներով նրանք չեն նկատել ռուսական զորքերի զգալի առաջխաղացում, իսկ Կիևի մոտակայքում գտնվող 64 կիլոմետրանոց շարասյունը դեռ անշարժ վիճակում է։ ԱՄՆ պաշտպանության գերատեսչությունից նշում են, որ Օդեսայում ռուսական նավատորմի վայրեջքի նշաններ չկան, որ ռուսական ռազմաօդային ուժերը դեռ չեն կարողանում վերահսկել Ուկրաինայի օդային տարածքը և որ երկու կողմերն էլ ունեն գործանիչների, ուղղաթիռների և հակաօդային պաշտպանության համակարգերի կորուստներ։
Ռուսաստանը հնարավորության ժամը 9-ից հրադադարի հայտարարել Ուկրաինայում եւ բացել մարդասիրական միջանցքները, սա Ֆրանսիայի նախագահի խնդրանքով կայացված որոշում է։ Ռուսական լրատվամիջոցների փոխանցումը մարդասիրական միջանցքներ կբացվեն Կիևի, Մարիուպոլի, Խարկովի եւ Սումիի բնակիչների համար։ Ռուսական մամուլը գրել է, որ Ռուսաստանի դաշնության զինված ուժերը տարհանման շարունական մշտադիտարկում կիրականացրին, այդուհետ անօթաչու թռչող սարքերի կիրառումը։ Ռուսաստանի կառավարությունը կոնկրետ գործողություններ է ակնկալում Ուկրաինայի իշխանությունից, ինչպես նաև քաղաքային իշխանություններից։ Ֆրանսիայի նախագահի վարչակազմի տվյալներով Վլադիմիր Պուտինն Էմանուել Մակրոնին ասել է, որ Ռուսաստանի նպատակներին կհասնի բանակցությունների կամ պատերազմի միջոցով։ Ելիսեյան պալատից հայտնում են, որ հեռախոսազրույցի ժամանակ Ֆրանսիայի նախագահը կոչ արել Ռուսաստանի Դաշնության նախագահին դադարեցնել հարցակոմը եւ ապահովել Ուկրաինայի միջոցային օբյեկտների անվտանգությունը։ Էմանուել Մակրոնը նշել է, որ բանակցությունների միջոցով ձեռք բերված համաձայնությունը պետք է լիովին ընդունել լինի ուկրաինացիների համար։ Մակրոնը Վլադիմիր Պուտինին կոչ արել հարգել միջազգային մարդասիրական իրավունքը։ Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև բանակցությունների երրորդ փուլը կկայանա այսօր։ Ուկրաինական լրատվամիջոցների փոխանցումը տեղեկությունը հաստատել է ժողովրդի ծառախմբակցության ղեկավար Դավիթ Արախամյան։ Դեռ հայտնի չէ, թե որտեղ է կայանալու հանդիպումը կամ կողմերն ինչ հարցեր պետք է քննարկեն։ Ռուսաստանի եւ Ուկրաինայի ներկայացուցիչների միջև նախորդ երկու փուլերն անցկացվել են Բելարուսի տարածքում։ Կողմերը պայմանավորվածություն էին ձեռք բերել հումանիտար միջանցքի բացման շուրջ, սակայն այդ պայմանագիրը խախտվել է Ռուսաստանի կողմից, որը կրակ է բացել մի քանի անգամ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին կառավարության այսօրվա նիստը սկսել է Ուկրաինայում տիրող իրավիճակի մասին խոսելով։ Այն ինչ տեղի է ունենում Ուկրաինայում, կտրականապես անընդունելի է։ Հույս ենք հայտնում, որ միջազգային հանրությունը կանի հնարավոր ամեն բան պատերազմը դադարեցնելու համար, հայտարարել է վարչապետը։ Իրակլի Ղարիբաշվիլու խոսքով, չնայած մարտահրավերներին, ուսադրանքներին, Վրաստանը կպահպանի խաղաղություն և բնակիչները պետք է լինեն հանգիստ։ Վարչապետն անդրադարձել է նաև Թուրքիայից ներկրված տեղամիջոցներին և հավելել, որ դրանք արդեն առկա են տեղատներում, վաճառվում են ամենապահանջված տեղամիջոցները, որոնք էժան են գրեթե 60-ից 80%-ով։ Առողջապահության նախարար Զուրա Պազարաշուինն ակտիվորեն աշխատում է երկում տեղամիջոցների որակի լաբորատորիա ստեղծելու ուղղությամբ, որպեսզի բոլոր տեղամիջոցները, որոնք կներկրվեն, լինեն որակյալ։ Վրաստանի տնտեսության և կայուն զարգացման նախարար Լևան Դավիթաշվիլին հայտարարել է, որ Ռուսաստանի նապրանքների արտասանման շուրջ աջոտաժը կարող է պայմանավորված լինել տեղեկատվության պակասով։ Այդ մասին Դավիթաշվիլին հայտարարել է կառավարության նիստից հետո կայացած ճեպազրույցի ժամանակ։ Ինչ վերաբերում է Ռուսաստանից եկող քաղաքացիների հարցին, ապա նախարարը նշել է, որ Ռուսաստանից Վրաստանը եկել մոտ 20-ից 25,000 մարդ, ինչը մոտավորապես նույնն է, ինչ 2000 թվականին, այսինքն մինչ համավարակը։ Իստույգ վիճակագրությունը կհարապարակի ներքին գործերի նախարար Վախտանգ Գոմելաուրին, հավելելով, որ մեր բոլոր կարգավորող մարմիններն ուշադրությամբ հետևում են, որպեսզի պատժամիջոցների ենթարկված անձինք չմտնեն Վրաստան։ Վրաստանի խորհրդարանն աշխատում է Եվրամիությանն ընդհանակցելու վերաբերյալ բանաձևի նախագծի շուրջ։ Այսօր բյուրոյի նիստում կնախաձեռնվի վրացական իրազանքի պատրաստած փաստաթուղթը։ Նախագիծը ներառում է երկու հիմնական ուղղություն. կոչ կառավարությանը ակտիվացնել ջանքերը եվրոինտեգրման ուղղությամբ և պատշաճկերպով նախապատրաստել երկիրը Եվրամիությանն ընդհանակցելուն, և կոչ Եվրամիության անդամ երկրներին ձեռնարկել բոլոր քայլերը արագացնելու Վրաստանի ընդհանակցությունը Եվրամիությանը։ Բանաձևը նաև կոչ է անում Եվրամիությանը բարձր մակարդակով ներգրավել Վրաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ամրապնդման և Վրաստանում ու դարձրանում խաղաղությանը և կայունությանը նպաստելու գործընթացում։ Եվ վերջում օրվա կորոնաթվերի մասին, վերջին 24 ժամվա ընթացքում կատարված 6685 թեստավորման արդյունքում Վրաստանում մարզանագրվել է COVID-19-ի 910 նոր դեպք, կապակին վել 881 և մահացել 32 վարակակիր, վարակման օրվա դրական ցուցանիշը կազմել է 13.61%։ Այժմ համար նախատեսել էինք այսքանը, ՄՕՄԲ-ի հերթական թողարկմանը սպասեք ժամը 18:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար։